ձեզ։ Գլուխը տեղն է կարևորը։ Ամեն ինչ սիրտ։ Ապրես, հանգիստ ապրես։ Հա։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Մեզ ճանաչեցիք։ Ես Լյուդվիգն եմ։ Կխնդրեմ այս բուկլետին տատի ջան ծանոթանաք։ Ճանաչում եմ։ Գիտեմ, որ ճանաչում եք։ Խնդրեմ ամսի 30-ին գաք ընտրատեղամաս, քվեարկեք մեր օգտին։ Երևի լավ, տենց բան է։ Լավ։ Արի Հենդո պապի, տենա։ Հենդո պապի։ Լավ ես, ախպեր ջան։ Լավ ա, փառք Աստծու, նոր ջան, ամսի 30-ին համար առաջինն ենք մենք։ Շնորհակալ ենք, գնացինք, լավ օր ձեզ։ Ապրես, ախպեր ջան, ապրես։ Ինձ ճանաչում եք։ Ինչու՞ չեմ, հարսի ինքը չի ես։ Հարսին ես շատ լավ կճանչեմ։ Գիտեմ։ Հա, ես էլ Արիսի տղեն եմ։ Տղեն ես, հա։ Հա, Մեռնիմ տղեն է, իրեն է։ Շնորհակալ եմ շատ։ Էնի փոշտ աշխատել է Ռուբենին հետ։ Հա, հա, գիտեմ, գիտեմ։ Եկել է, երկու անգամ է տեսնելու է եկի։ Շատ լավ, մենք լավ ընտանիք ենք եղել։ Ես ճանաչում եմ ձեզ, ես էլ խնդրում եմ ամսին։ Քան խաչապուրի եմ դրի ուտելու, ես խմորեղենը չի աշխատել։ Ապրեք, ապրեք, տատի ջան։ Մենք էլ ամսի 30-ին ընտրությունների ենք, մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք, կխնդրենք ձեզ, ձեր լավ ընտանիքին, այս լավ տանը գաք, քվեարկեք մեր օգտին։ Կոֆե հյուրասիրի եմ։ Չէ, մերսի շատ։ Գնանք, հա, մնացածին էլ իրազեկենք։ Մեր տներն է ֆրազ։ Մի ուրիշ անգամ կգանք անպայման։ Շնորհակալ ենք։ Լավ եղեք։ Լավ եք ձեզ։ Վայ, ես քո ձեռը համբուրեմ, եմ, տատ ջան։ Չէ, չէ, բան ես։ Տատի ջան, ես Փարաքար համայնքի ղեկավարն եմ, Լյուդվիգ Գյուլնազարյանն եմ։ Ամսի դուք մի քանի տարի ա որ տեղափոխվել եք։ Ես ձեզ ճանաչում եմ, ես Էդգարի էլ քավորն եմ։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Ձեր ընտանիքին էլ գիտենք, խնդրում ենք ամսի 30-ին գաք ընտրատեղամաս, մենք համար առաջին ենք, քվեարկեք մեր օգտին։ Ձեզ էլ առողջություն ենք մաղթում։ Ոնց ես։ Սիմոն ջան, ամսի 30-ին մեր ընտրություններն ա, մենք էլ քվեաթերթիկում համար առաջինն ենք։ Հետիկ մենք գիտենք ու տենց էլ Գիտենք, որ գիտենք, ձեր դիրքորոշումը դուք անցած անգամ էլ եք հայտնել, պրայմերիզին էլ եք հայտնել, հիմա էլ գիտենք։ Շնորհակալ ենք։ Ձեզանից էլ, ձեր ընտանիքից էլ, Ելեն ջան, մերսի շատ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Հաջողություն ձեզ։ Քո ղեկավարն է, Կոչիկ ջան։ Շնորհակալ ենք անչափ։ Քեզ բարի երթ։ Շնորհակալ եմ։ Այդ օրհնությունը շատ կարևոր է։ Շնորհակալ ենք շատ։ Ոնց ես։ Հարգելի բնակիչներ, Էսի տանք ձեզ ու իրազեկենք, որ ամսի 30-ին գաք, քվեարկեք որ համարի օգտին։ Առաջին, առաջին։ Շնորհակալ ենք ձեզ։ Համար առաջին, Լյուդվիգ Գյուլնազարյան, Հա, շնորհակալ եմ։ Ախպեր ջան, խնդրեմ ամսի 30-ին գաք, ընտրատեղամաս համար առաջինն ենք մենք։ Դուք ինչքան վաղ է բնակվում եք մեր համայնքում։ Չգիտենք, այստեղ ընտեր ենք, էլի։ Այդ եմ գալում եմ, вообще, Լյուդվիգ ջան։ Լավ ա, լրիվ ցենտր ա, գնացինք առաջ։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ոնց եք։ Մի հատ իմ քվեաթերթիկը տամ ձեզ, ծանոթացեք։ Հասպիկ տատի ջան։ Հե՞։ 100 տարի չէինք եկել ձեր տուն։ Արո, այս բալկոնը ինչքան քեֆ ենք արել, չէ՞։ Հասպիկ տատի ջան։ Աստծո հաջողությունով։ Ապրես, ապրես։ Ոնց ես, լավ ես դու։ Շնորհակալություն, լավ ենք, դուք լավ լինեք։ Բարով խերով ընտրվես, Լուտ ջան։ Արի, արի, մենք քեզ տենց էլ ենք սիրել։ Արի, Բալուս, աղա ջան։ Գործանում հայացել։ Ոնց ես, ախպեր ջան։ Աղա ջան, Ինչով հյուրասիրեմ ձեզ։ Ոչ մի բանով, Հասմիկ տատի ջան։ Կոֆե չդրեմ մի հատ խմեք։ Ոչ մի բան, որ թիմը բոլորը դուրսն են, մտանք, ասենք համ ձեզ բարևենք, մեր բուկլետն էլ տանք ձեզ։ Ապրեք, Աստծո հաջողությունով Լուտ ջան, անցնես, բալես։ Հաջողություն ելնի։ Հասմիկ տատին մեր լավ, մեծ տատին է։ Հա։ Մենք Դրա Հասմիկ համար անունով եմ ասում։ Հա, Հասմիկ տատի ձեռի հացը շատ ենք կերել, այս տան մեջ մեծացել։ Մենք այս տան մեջ համե քաղաքավորություն ունենք, ժողովուրդ ջան։ Գնացինք, լավ եղեք։ Հաջողություն։ Գործին հաջողություն, գործը բռնել ես, հաջողություն ելի։ Պայմանագիր կուսակցության համայնքապետի թեկնածու է Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Քվեարկեցիք համար 1։ Այո, այո, համար 1։ Համար 1։ Ախպեր ջան, ուրեմն ես քեզ չեմ ճանաչում։ Ես գիտեմ, որ ճանաչում ես։ Լուսիկ ընկեր Գյուլնազարյանի Թոռն եմ, հա, Թոռն ես։ ընկեր Գյուլնազարյանի, ընկեր Լուսիկի թոռն եմ։ Ես էլ ձեզ եմ լավ ճանաչում։ Խնդրում եմ, որ ամսի 30-ին գաք ընտրատեղամաս, քվեարկեք համար 1-ի օգտին, տատի ջան։ Ոնց եք, լավ եք։ Այ մեռնեմ քեզ, ինվալիդ եմ։ Որ եկաք դրամագնաց հետս մոռացա բերեմ։ Հա։ Թե կարենամ կգամ։ Թող Աստված էլ ձեզ առողջություն տա, որ ուր ուզենաս կարենաս գնաս։ Վայ ապրես, քեզ էլ երկար կյանք, քու ընտանիքով, քու Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լավ եղեք, ցտեսություն։ Բոլոր համայնքն էլ ընտրելու է պարոն Գյուլնազարյանին։ Սենց նախագահ մենք որտե՞ց ունենանք։ Այո, Շնորհակալ ենք։ քվեարկեցիք համար 1։ Բոլորն էլ թող իմանան։ Լյուդվիգ Գյուլնազարյան, այո։ Շնորհակալ ենք, ախպեր ջան։ Ես գիտեմ, որ պրոբլեմ չունեմ։ Անց որ ես որ ասում եմ, գիտեմ ինչ եմ ասում, ապա ես սուտ խոսան մարդ չեմ, պրոբլեմ չունեմ, սա։ Գիտեմ, շնորհակալ եմ, ախպեր ջան։ Քեզանից էլ, քու ընտանիքից էլ ապրեք Լուսոյին էլ շատ։ կասեմ, ապե, Լուսոյին էլ կասեմ, աղջիկաս, Լուսինեին։ Հա։ Ինքն էլ նույն բանը կանի։ Գիտենք, շնորհակալ ենք շատ։ Պրոբլեմ չունեմ։ Մերսի, մերսի շատ։ Հաջողություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Բարև Ամողլի ջան։ Համեցեք, համեցեք։ Համ չէ, գնում ենք, գնում ենք, Մկո ջան։ Ամողլի ջան, ամսի 30-ին քվեաթերթիկում համար 1-ն ենք։ Այո, լսում եմ ձեզ, մեծ սիրով կմասնակցենք եւ կընտրենք։ Շնորհակալ ենք, գիտենք։ Մեզ կախված է կանենք, գյուղի համար ամեն ինչ անում եք, լավ աշխատում եք, մենք էլ ձեր թիկունքին պիտի կանգնած լինենք։ Ապրես, շնորհակալ ենք, Մկո ջան։ Հաջողություն ձեզ, բարի երթ։ Մերսի շատ։ Տանը մարդ կա։ Մենք եկել ենք մեր բուկլետը տանք ձեզ ու ասենք, որ համար առաջինն ենք։ Ահա, շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք։ Ապրեք։ Մենք էլ ենք գոհ։ Ռազիս կբարևեք։ Եղա, եղա։ Աստվածն անում համար։ Դեսի տամ քեզ, Կարճ ջան, գնացինք։ Լավ եք, նորմալ ա սա։ Նորմալ ամեն ինչ։ Պատրաստվում ենք ընտրության ու կընտրենք մեր իմ ասած թեկնածու։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք, ախպեր ջան։ Բարև, Նարեկ ջան։ Կարծեք կծանոթանաք, ամսի 30-ին էլ ընտրություններ ա, մենք էլ համար առաջինն ենք ցուցակում։ Գնացինք, շնորհակալ ենք շատ։ Համար 1։ Լյուդվիգ Գյուլնազարյան, համար 1։ Լյուդվիգ Գյուլնազարյան, համար 1։ Լյուդվիգ Գյուլնազարյան, համար 1։ Ընտրեք զարգացումը, ընտրեք քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածուին։ Ինձ ճանաչեցիք։ Չէ։ Ես Լյուդվիգն եմ Գյուլնազարյան։ Շատ ուրախ եմ։ Հիմա իմացաք։ Իմացա։ Կխնդրեմ ամսի 30-ին գաք ընտրության, մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք։ Եղավ։ Առողջություն ձեզ։ Հաջողություն, Աստված ձեզ հետ։ Էսի Արտուրենց տունն է։ Հա։ Էսի մամել, Արտուրեն։ Մենք էս խայնորա քարոզարշավի ենք, Սարգսյան ջան։ Ոնց ես, լավ ես։ Գնացինք, լավ եղի։ Մերսի շատ, մերսի։ Առաջինն ենք մենք ցուցակում, ախպեր ջան, ձեզ հարցնելու բան չկա։ Դավայ, դավայ ախպեր ջան։ Կխնդրեմ էդի փոխանցեք։ Ձեզ էլ հաջողություն։ Շնորհակալ եմ անչափ։ Մերսի շատ։ Շնորհակալ ենք անչափ, լավ եղեք։ Ողջունում ենք, ողջունում ենք սիրելի պարատաքսիների։ Ունենք գումար, ինչ չունենք։ Ինչքան պահակայինից ճղեցին։ Դավիթին էս Ճղողներին ինչ ես ասել։ Ասել եմ, ոչ։ Ոնց եք։ Ես մի հատ, Ինձ տվեց։ մի հատ ես իմ ձեռքով տամ։ Կարող եք քեզի չընտրենք, բա ոնց։ Շնորհակալ ենք, լավ եք դուք։ Մերսի շատ, բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ ենք, ոչինչ։ Մենք համար առաջինն ենք ցուցակում։ Օր կա, որ ես սենց եկած գնացած չլինեմ, բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ ենք, ձայնը ձեզ ենք տալու, բայց սպասում ենք ես խոսք շատ եմ լավ տվել, հեչ չնես որ արխեին եք, հա։ ակնկալիքների, Հա։ մտածում ենք, որ լավ ա լինելու ու նայում ենք, որ ասֆալտապատված ապրենք, մենք էլ զգանք լավ։ Ժողովուրդ ջան, դուք մեր գործերին արդեն տեսել եք, ծանոթ եք, անցած տարի այս ձեր ջրագիծը փոխեցինք, այնտեղի ասֆալտ արեցինք, դե կարևորը դուք գիտեք, առաջնահերթությունը տվել են գլխավոր ճանապարհին, որտեղից խաչվում են երկրորդական ճանապարհները։ Իսկ համայնքում երկրորդական չասֆալտապատված ճանապարհներ գիտեք, որ շատ ունենք։ Ու ունենց չի, որ այս փողոցը մեր համար երկրորդային լինելով անտեսված է։ Ոչ, ընդհակառակը, հենց ձեր փողոցից էլ նորից ճյուղավորվելու է։ Հուսով եմ հաջորդ ընտրություն, հաջորդ ղեկավարումը նորից մենք ենք կատարելու Աստծու կամքով ու այս փողոցն էլ աննկատ չի մնա։ Շնորհակալ ենք ձեզանից։ Ու սպասենք լավ, Ապրես դեպի լավը։ Անչափ շնորհակալ ենք ձեզանից։ Միշտ այդենց համով ելնես, ախպերս, պապային էլ կբարևես։ Եղավ, շնորհակալ եմ շատ։ Մեսրոպյան, արի տենանք, դու ինչ կարծում։ Մի քանի հարց էլ, այստեղ միայն ասֆալտապատման խնդիրն է։ Այ կոյուղն էլ է, իհարկե այստեղ չկա կոյուղ, դա էլ է հարկավոր, որովհետև պետք է, չէ, ապրել նորմալ, բնական ձևով, ոչ կոյուղը կա, ոչ ասֆալտը, այսօր անհնար է այստեղ։ Այս ասենք մեծ կոյուղը այստեղից է, հեթամ ժողովրդի կոյուղը հետ է։ Ամենակարևորը գոնե կոյուղը Դե, մեկի ասֆալտապատումը լինի։ Մնացածը կապրենք, էլի, գոնե նորմալ ձևով ապրենք։ Ակնկալում եք, որ ընտրվելուց հետո նաև ձեր փողոցը կլինի։ Դե ուր ա, սպասենք, հա։ Ինքը մեզի նայ, բա։ Հուսով ենք։ Այսօր մենք ոնց որ ասած իր ընտրողներն ենք, պետքա որ այդ մեր ձայները, հա, ոնց որ ասած գետնով չընկնի, էլի։ Ժպտացեք, ժպտացեք, մեկ, մեկ, մեկ։ Բագոցա, ամսի 30-ին մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք։ Ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Շնորհակալ Սենց ենք։ թեկնածու ունենալուց շատ ուրախ եմ։ Ու շատ լավ մարդ է, շատ լավ բնակիչներին, ոնց ասեմ, բոլորը գոհ են քեզանից, բոլորը, բոլորը, այս լուսավորության համար, ամեն ինչի համար։ Շնորհակալ ենք, մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Հաջողություն։ Կնշեք այս ընթացքում ինչ աշխատանքներ են իրականացվել համայնքում։ Իհարկե կնշեմ, այս փողոցների այս ասֆալտը, որ տեսնում եք, այս լուսավորությունը, որ մարդիկ գիշերները հանգիստ քայլում են, էլ ինչ նշեմ, Դա պարոն Գյուլնազարյանի անպայման, այո, այո։ Ու ինքը միշտ անցնում է, հարցնում է բնակիչներին, հետևում է աշխատանքներին։ Նենց չի որ մարդ ասենք չի, հա, չի անտեսում, էլի բոլորին հավասար, այդտեղ բան չկա, որ ասենք լավ, վատ։ Գոհ եք իր աշխատանքից։ Իհարկե գոհ եմ, շատ։ Ոչ թե գոհ եմ, այլ շատ գոհ եմ։ Ընտրիր զարգացումը, ընտրիր քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Քվեաթերթիկ! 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 Համար 1! Լյուդմիլ Գյուլնազարյան! Պայմանագիր կուսակցությունը։ Քաղաքացիական Ոնց ես, պայմանագիր ախպեր ջան։ կուսակցության համայնքապետի Լավ Ցավ եմ, ցավ եմ տանեմ։ Եկել եմ ձեր տուն, ասե, որ ասեմ ամսի 30-ին մենք ընտրության ենք, ես էլ համար առաջինն եմ ախպերս։ Շնորհակալ եմ, հուսով եմ գնաք, կքվեարկեք, կմասնակցեք։ Մերսի շատ։ Այս ջրի հարցը շատ դժվար հարց է։ Եթե այս ջուրը լուծվի, ուրեմն արդեն հավիտյան դու կմնաս այստեղ։ Շնորհակալ եմ շատ։ Մենք էլ ամեն ինչ անելու ենք։ Որովհետև գյուղի գյուղացու ամենադժվար գործը դա ջուրն է։ Հիմա ես հողամաս ունեմ, որ ջուր չունեմ, այդ հողամասն Գիտեմ, դուք էլ ձեր հարևաններն էլ այդ խնդիրը միշտ բարձրացրել են, ամբողջ գյուղում ունենք։ Գիտեմ, գիտեմ, ամեն ինչ անելու ենք, որպեսզի ունենանք 2 կիլոմետր։ Պետք է խոստաք, որ կանեք։ 2 կիլոմետր։ Հա, հիմա այդ 2 կիլոմետրը մեր հարուստ գյուղի համար շատ է։ Իսկ կարանք միանգամից ամբողջ գյուղում միանգամից ոռոգման ցանց փոխենք, ըստ ձեզ։ Չենք կարա 9 բնակավայրում, ամեն բնակավայրում ամեն բնակավայրում 2 կիլոմետր փոխելով 18 կիլոմետր ցանց ենք փոխելու։ Հաջորդ տարին եւս կփոխենք 2 կամ 3 կիլոմետր։ Հետագայում թույլ կտաք ավարտեմ։ Հետագայում կգանք կհասնենք նրան, որ այլևս մենք ոռոգման ցանցի խնդիր ու ջրի խնդիր չենք ունենալու։ Բայց այդ Ինչպես նաև ասֆալտապատման, հիմա մենք նույն ձևի պետք է հասնենք թե ոռոգմանը, թե ասֆալտապատման աշխատանքներին, որ այս վիճակով փողոց չունենանք։ Հա, հիմա ասես մի բան։ Այ որ կարդաք իմ բուկլետը, խնդրեմ։ Լսի, մի հատ կներեք, որ շատ Հազար բարի։ Լավ, լավ։ Դու ոնց ես, Կարին որդու։ Լյուդվիգ ջան, շատ երկարացնենք, ուրեմն դուք բոլոր տեղեր պետք է գնաք, չեմ սիրում շատ երկարացնել։ Հիմա մենք այս տարի ջուր կարող է ունենանք։ Չեք կարա չունենաք։ Կարելի է ասեմ, եթե Չէ, չունեն, իրանք օրինակ հենց Կարին Նորկուրի իր ընտանիքով հողից հաց քամող մարդ է։ Ձեր բոլոր հարցերին կպատասխանի։ Ու այս մարդը ջուր չունի։ Այդ խնդրին ես չէ, ինքը մեր ընտանիքի մարդն է, իմ ընտանիքն էլ է ծանոթ, համայնքն բոլորն էլ ծանոթ։ Հա, ճիշտ ասում։ Մորքուր եմ գալիս։ Այո, մորքուր, ինքը ինձ առաջ մորքուր էր ասում, բայց հարցը դրանում չի, այլ հարցը նրանն է, որ կանալը խնդրում եմ մաքրեք, մաքուր ջուր կա։ Շատ կարևոր բան է։ Կենսական պահանջ է դա։ Կարեն Մորքուր, ուրեմն մի օր այս թեժ պահը անցնի, Աստծու կամքով մենք նորից վերընտրվենք, մի օր Ջոյի պետին հրավիրելու եմ ու իմ համայնքի բնակիչներին էլ կանչելու եմ, հատուկ քո քրոջն էլ, քո քրոջն էլ, ինքն էլ համ գրագետ, համ լավ խոսալ գիտի, համ էլ խնդիր ներկայացնել գիտի։ Կխնդրեմ կգաք միասին, որպես իմ բնակիչ, դուք խնդիրը կներկայացնեք, ես էլ խնդրին լուծում կտամ։ Գնացի, շնորհակալ ենք ձեզանից, Երաստան գնացինք։ Եկել եմ ձեր դուր, ձեր տան, որ ասեմ ամսի 30-ին։ Քվեաթերթիկ համար 1։ Քվեաթերթիկ 1։ Մի հատ Երոյի պուլպուլակից էլ ջուր խմենք։ Սա մեր պատերազմի հերոս, մեր սաղի հերոյից տունն է։ Էս էլ հերոյիս համար սարքած ցայտաղբյուրն է։ Հերոն մեր տղեներ, մեր տղեկի ընկերներ, Հերոն մեր համայնքի այն լավ բնակիչն էր, ով հոգատար էր, ով բոլորին համարյա ճանաչում էր, բոլորն էլ իրան էին ճանաչում։ Չկա մարդ, որ այդ տղուն ճանաչած լինի, մեծ, փոքր, այլ, ջահել, այդ իրա բանակ երթալու վախտերները Արիսը Հերոյից մի քանի տարի փոքր էր։ Ամեն օր գալիս էր, պիտի Արիսին սիրեր երթար, պիտի գար ինձ բարևեր երթար։ Մի օր Հերոյիս պապան ա, մեր հարգարժան էլի զինվորական Սմբատը, մի օր բան կար, զանգել էր Զորամասից Սմբատին Հերոն, ասել էր. «Պապա, դե գյուղում ով ինչ ունի անելու, ինչ կա այդ կահույքի բանի հետ կապված, պարտադիր կեթաս դու թոպարին կասես»։ Ու սենց, դաժե այնտեղից տեղ հոգատար էր։ Փառք մեր հերոս տղեքին, փառք մեր էրիկին, փառք բոլորին։ Մի հատ ծափահարենք մեր հերոսներին։ Մի հատ բուկլետ դիր, Գև ջան, կվեկալես։ Համար առաջինն ենք մենք ցուցակում։ Չեմ կարող եռալ։ Համար առաջինն ենք ամսի 30-ին, Արդ ջան։ Խնդրեմ, որ սա այդ օրը բան ու գործը իր տեղը 10 րոպեն հատկացնենք մեր քաղաքացիական պարտքը կատարենք։ Համար 1։ Մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք, ամսի 30-ին մեր ընտրություններն են։ Խնդրանք սա գաք, քվեարկեք։ Գիտեմ, շնորհակալ եմ անչափ։ Քվեաթերթիկ համար 1։ Քվեաթերթիկ համար 1։ Ընտրիր զարգացումը, ընտրիր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ոնց ես, բարև ձեզ։ Բարև Սոփար։ Ոնց ես։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք, ժողովուրդ ջան։ Մի հատ իմ բուկլետներից տամ ձեզ։ Եկել եմ ասեմ, որ ես քվեաթերթիկում համար առաջինն եմ ու խնդրում եմ, որ ամսի 30-ին Ամեն տեղ էլ համար առաջինն ես, հա։ Շնորհակալ եմ շատ, ցավդ տանեմ, Օպար ջան։ Ես գիտեմ ձեր դիրքորոշումը, դուք առաջի անգամ չի որ պիտի հայտնեք, բայց նաև մենք էլ պարտավոր ենք մեր հարգանքը պահենք։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ձեր գործերին հաջողություն։ Մասնակցեք ընտրություններին։ Ձեր ձայնը տվեք Լյուդվիգ Գյուլնազարյանին։ Եկել եմ խնդրեմ, ու ամսի 30-ին դուք քո ընտանիքով գաք ընտրության, ես էլ համար մեկն եմ ցուցակում։ Գիտեմ, շնորհակալ եմ շատ։ Ես քավորն եմ, գիտես։ Տա Աստված ընտրվեք։ Ես ամեն ինչ կես կաղոթեմ ձեր համար, դուք կընտրվեք։ Շնորհակալ եմ շատ։ Վայ։ Շնորհակալ եմ։ Իհարկե մենք ամեն կիրակի միասին աղոթում ենք, դուք էլ մեզ հեն եկեղեցուն լավ մաղթանքներով ամեն օր, ամեն կիրակի իրար դիմավորում եւ Առաջ ճանապարհում Աստված, ենք։ Տիրոջ կամքով թող լինի։ Ես Գյուլնազարյան Լյուդվիգն եմ։ Ընկեր Լուսիկի թոռն եմ, Արիսի տղեն եմ։ Արիսի տղեն է։ Հա։ Հա, եղավ։ Ինչ կա, ինչ կա։ Շատ լավ, դու լավ ես։ Ես իմ դե մեծ մա 88 տարեկան մարդը ոնց կլնի։ Լավ կլնի, ոնց Հա, կլնի։ դե յոլա եմ գնում։ Դե քեզ առողջություն։ Հա, հիմա էս դուք մի հոգու ընտրության համար եք։ Իմ ընտրությունն է, ես եմ, հա, Փարաքար համայնքի, հիմա ես եմ ղեկավարը, Էս էդ ես եմ։ Յա։ Բա։ Բարև Վալոտ պապի Ես ջան։ կընտրեմ սրան։ Ոնց ես, լավ ես։ Ճանաչում ես։ Չէ, ասեց դե։ Սևիլին չես հիշում։ Սևիլին մեր։ Հա, Հա, դե Սևիլի թոռն եմ, թոռն էլի։ է։ Մեր աղբոր թոռն ես։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եմ, դու ոնց ես։ Թագավոր մարդ։ Վալոտ պապին ես գյուղի ամենահարգարժան մեծապատիվ մարդկանցից է, ժողովուրդ ջան։ Վալոտ պապին մեր սաղի պապին է, Ժողա պապի ջան։ Շնորհակալ ենք ձեզանից էլ, դուք էլ։ Հաջողություն ձեզ, հաջողություն։ Այս մարդն էլ միշտ գյուղի կողքին է կանգնացել է, երեխա վախվանից գյուղի հոսանք, ամեն ինչ ապահով է։ Մենք մեր չգիտենք, քաղաքացի են մենք էլ շնորհակալ ենք, հա։ Հա։ Լույս ա տվել այս գյուղին այս մարդն էլ։ Այդ Աշխատել են ոնց որ պետք է։ Հա։ Ես Ապրես։ Մեր երկու պապիներին նա ծափահարենք, այո։ Մասնակցելու ենք անպայման։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։